Այս մարդիկ թիրախավորել են խաղաղությունը։ Այս մարդիկ թիրախավորում են կապակցվածության ստեղծումը հարևանների հետ։ Այս մարդիկ թիրախավորել են մեր պայմանավորվածությունները Միացյալ Նահանգների հետ, մեր գլխին բերում են Ռուսաստան-Չինաստան կապը։ Միգուցե ուժեղի պատկերացումը իրենց դա է։ Ներողություն, ես չգիտեմ, իրենց պատկերացումների գերին մենք չենք պատրաստվում լինել, որովհետև կա պատասխանատվություն եւ կա իրականություն, որի հետ եւ որի մեջ մենք պետք է աշխատենք։ Թիրախավորում են ժողովրդավարությունը, թքած ունեն օրենքի վրա, օրենքով գրված է, որ չի կարող լինել, ասում է մեր վարչապետի թեկնածուն մեկը էս է, կդնենք փոխենք։ Իա, չհասկացա, այդ հակից սպիտակեղենը չի, որ դնես միանգամից փոխես, երբ որ համարեցին, որ կեղտոտ է։ Այդան չի կարելի։ Սա պետություն է։ Գնացեք ձեր Պուտինի սահմանադրությունը փոխեք։ Գնացեք ձեր Կիրիլին փոխեք, սիրելի, եւ այլն։ Գնացեք փոխեք։ Գնացեք ձեր այդ ցուրտը տարած FSB-ն փոխեք, որի ձեռը կրակն եք ընկել, մեզ էլ ուզում եք հետները կրակ գցեք։ Մենք դա ձեզ թույլ չենք տա եւ այլն։